Եվ այսպես այսօրվա մեր խաղը դուք տեսել եք կան օրինակ Elvis Presley-ի նմանակների մրցույթներ։ Այո, Լենինի նմանակներ։ Լենինի անգամ։ Այո, անգամ։ Այդպիսի մի մրցույթ ենք անելու, բայց ոչ թե Elvis Presley, այլ Նաիրա Զոհրաբյանի։ Գիտեմ, որ դուք ունեք մի նմանակ, որ միանալու է մեզ այսօր հաճախ հերթացրած նույնություն անում, եւ դուք պետք է ընթերցեք բողոքներ։ Մենք տարբեր բողոքներ ենք հավաքել։ Մեծ մասը Երևանի շուրջ է բողոքներ։ Դե ուրեմն գնահատելու թե որքանով Նաիրա Զոհրաբյանական ոճով դուք կարդաք այս բողոքները քաղաքացիների, ես ուզում եմ հաշվիչ հանձնաժողովին կանչել Լուսինեն եւ Էմանուելան են ինձ միանում, մենք կլինենք ժյուրին այս մրցույթի աղջիկներ եւ կանչենք նաեւ մյուս Նաիրա Զոհրաբյանին։ Համեցեք։ Ես սնակ եմ։ Եվ այսպես ձեր բողոքներն էլ հերթով կարդում ենք եւ հաշվիչ հանձնաժողովը ասում է ով է ավելի լավ կարողացել ըմբռնել կերպարը։ Եվ այսպես ումից սկսենք։ Թողնենք Նաիրա Զոհրաբյանը։ Ես առաջարկում եմ Նաիրա Զոհրաբյանը սկսի։ Որևէ մեկը չի կարող Կոմիտաս փողոցին պարտադրել այնպիսի ասվարկ, որը դեմ է ազատ, անկախ, հպարտ կոմիտասցիների արդար պահանջներին։ Ես սա ասում եմ նաև որպես կոմիտասցի։ Շատ նման էր, ծափահարություններ նման։ Լավ ըմբռնել եք ոճը։ Թող ոչ մեկ չհամարձակվի ստատուսի տակ դնել այդ նողկալի հահաները, միայն սրտիկեք այն։ Ված չէ։ Ոնց էր։ Ով էր ավելի Նաիրա Զոհրաբյան։ Նաիրա Զոհրաբյան։ Աղջիկներ, օքեյ, առաջին միավորը Նաիրա Զոհրաբյանի։ Եվ այսպես երկրորդը։ Հարգելի հայրենակիցներ, իմացեք, որ ամառվա օդի ջերմաստիճանը երբեք չպիտի գերազանցի Հայաստանի հպարտ քաղաքացու մարմնի միջին ջերմաստիճանի։ Ես դա թույլ չեմ տա։ Ախ, ես ստորագրում եմ դրական։ Բարդ է լինելու։ Գիտեմ, Նարո, դու սուս։ Նարո, դու սուս։ Մեր կուսակցությունը երբևէ չի հանդուրժի որևէ մունաթով ելույթ մեր կուսակցության դեմ։ Իսկ թվա ծափահարություններից պարզ էր, մեկ ծափահարությունը։ Լավ։ Օր առաջ պետք է հայ զուրքերին արգելել բացել միասնական էջեր Facebook-ում։ Եթե էջի անունն է Գրիգոր Արփինե, հիմա ասեք, ես ոնց իմանամ ինձ ստատուս գրել է Գրիգորը թե Արփինեն, հա? Իրեմ շատ արդյական հարց է։ Այո, ես համաձայն եմ այդ հարցի դեպ ես եզում բարձրացնել, բայց ինձ չընկավ այն, ես գնացի առաջ։ Գնացինք, մենք դեմ ենք, որ Ծաղկաձորում հանգստանալը լինի Դուբայից թանկ, պահանջում ենք, որ Ծաղկաձորում հանգիստ լինի գոնե Դուբայի 4 աստղանի հյուրանոցի գնի չափ։ Շատ արդար պահանջ է իմ կարիքով։ Էլի, ոնց որ հանդիսատեսը որոշեց, էլի, հա, միավորը գնաց Նաիրա Զոհրաբյան։ Ծաղկո, ինձանից։ Կարող է սենց սահուն համել խմբակցություն մտնեմ։ Կարող է։ Մի օր չհասցնեք համ ինչ-որ նիստի, համ մի հատ ուրիշ տեղ, միշտ գիտեք ում կարելի է ավարտել։ Սերգեյ Կարագոյանը։ Հա, կամ խանութ գնալ։ Նախավերջինը։ Հարգելի հայրենակիցներ, ամեն ժողովուրդ արժանի է այնպիսի սանիտեկի, որը ավելի լավն է, քան իր ունեցած սանիտեկը։ Պայքարենք սեփական սանիտեկը ունենալու համար։ Երևանցիների սրտովա մանավանդ էս վերջի օրերի։ Երբ որ սանիտեկին հայտարարված է սրբազան պատերազմ։ Դու կարծում ես այդ անձրևն է արտասում պատուհանից, բայց դու չարաչար սխալվում ես, դա ափսոսանքի խոսքերն են։ Okay, աշկներ։ Սանիտեկը բոլոր, ձեր բակից էլ, մեր բակից էլ։ Սանիտեկը հաղթեց։ Արդիական թեմա էր, դա արդար հաշիվն է 2-2 վերջին որոշիչ ելույթը, գնացինք։ Ահա և վերջ, հարգելի հպարտ հայաստանցիներ, չենք թողնելու, որ Հայկը պարտվի ոստող բելին անկախ կուսակցական պատկանելությունից։ Հայրենիքում մեզ համար կուսակցական ջրբաժաններ չկան։ Ազգային ժողովի են լավ ելույթների պես։
Հա։ Տիկին Զոհրաբյան։ Այո, Օր։ Տիկին Զոհրաբյան, գիտեք, դողը մտավ ջանս մի փոքր, Այո։ մի տեսակ շատ բնական եք խաղում Նաիրա Զոհրաբյան։ Այո։ Այ դա արդեն լավ չի։ Նաիրա Զոհրաբյանի ջանը չէր մտնի դողը։ Ուրեմն գնացինք առաջ։ Չեն մտնի հաստատ։ Նույնիսկ ընձուղտը տարօրինակ մի երգ է, բայց երբ փակված է վանդակում, դա արդեն երգ չէ։ Որքան երգեր կան փակված վանդակներում, թող դուրս գան, դառնան երգ, հանգիստ թողեք այս ժողովրդին, ինչ եք ուզում այս ժողովրդից, վերջ։ Ամփոփենք։ Նմանությունը կար, ձայնը որոշակիորեն կարողացել էիր, էքսպրեսիան շատ լավ էր, բայց Նաիրա Զոհրաբյան ընդամենը մի հոգի արած Նաիրա Զոհրաբյանը Ես պատրաստ եմ ընդունել սիրով պարտությունը եւ եւս ստեղծել ձեր ձեռքը Շնորհակալ եմ, նոր բայց մենք կաշխատենք միասին։ Սիրով, ես մանրամասն ունեմ, բայց սիրով